Գնեք 3 քառակուսի մետր սալիկ եւ ստացեք եւս 2 քառակուսի մետր ընդամենը 1 դրամով։ Մանրամասները idealsystem.am։ Ես ուզում եմ ուղղակի արձանագրել, թե ինչ տեղի ունեցավ։ 20 րոպե առաջ Հայաստան դաշինքը հայտարարեց 20 րոպե ընդմիջում նախորդ քվեարկության համար, որ իբրև թե իրենք քննարկեն եւ որոշեն իրենց դիրքորոշումը, բայց իրենք այդպես էլ չվերադարձան։ Ինչու՞։ Որովհետեւ իրենք գիտեին եւ ես հայտարարել էի, որ այս քվեարկությունից անմիջապես հետո մենք ունենալու ենք քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից խաղաղության հաստատման վերաբերյալ հայտարարության նախագծի քննարկումը, եւ իրենք, քանի որ միշտ փախել են խաղաղությունից, հասկացան, որ եթե քվեարկեն, ապա այդ պահին պիտի լքեն դահլիճը եւ պատրվակ բերեցին քվեարկության համար վարման կարգ վերցնելու, որպեսզի փախնեն եւ այս պահին այստեղ չգտնվեն հայտարարության վերաբերյալ հարցի քննարկման ժամանակ, եւ արձանագրում ենք, որ ընդդիմությունը, երբ խոսքը վերաբերվում է խաղաղությանը, փախնում է, մեռած է ձևանում, ամեն ինչ անում է, որ որևէ կերպ խաղաղության հետ չառնչվի։ Սա ուղղակի սրանից լավ ապացույց ուղղակի չկա։ Շնորհակալություն։ Չէ, բայց զավեշտը ասում են, մենք նույնիսկ առաջարկներ կներկայացնենք։ Ես չեմ կարծում, որ գործընկերայինա նույնիսկ եթե իրանք առաջարկ ներկայացնեն, այդ առաջարկների մասով իրանց հետ որևիցե բան բանակցել։ Պարզ է, որ համապատասխան մարդիկ դա կորոշեն, բայց ես իմ կարծիքը պետք է ասեմ, սա, չգիտեմ, մանուշակ մանկապարտեզին բնորոշ գործելաոճ է, խայտառակություն է։ Հարգելի պատգամավորներ, ազգային ժողովի պատգամավորների նախաձեռնությամբ հերթական նիստերից անմիջապես հետո հրավիրվում է ազգային ժողովի արտահերթ նիստ։ Հիմա ես խնդրում եմ ձեզ քարտերը անջատել, հանել։ 10 րոպե ընդմիջում ենք հայտարարում, որ տեխնիկան բան լինի։ Բայց այո, դահլիճից դուրս չեն գալու։